Մինչ կարին համատիրությունը միջոցներ էր փնտրում առաստաղի փլուզումի ստուժած Վարդանյանների ընտանիքին աջակցություն ցուցաբերելու համար, Մուշ թաղամասում տեղի ունեցավ հեշտական արտակարգ դեպքը, հրդեհեր բռնկվել Վանեսյանների բնակարանում, ըստ հարևանների հրդեհի հիմնական պատճառը հավանաբար հենց սա է եղել։ Ժամը 11:30-ի սահմաններում ահազանգը դարձյալ մուշ երկու թաղամասից էր 23 շենքի 28 բնակարանից։ Մինչ հրշեջները տեղ կհասնեին, բնակարանում պրնկված սև ծուխը հասցրել էին մեկուսացնել շենքի բնակիչները։ Հիներն իմացանք, ելա տուս, որ սա մուխը կապել է ստեղ, մուխ ենպես է պան, տհաճ էտ հոտը, իտ ջերում չեին կրնամերնի, մետնանք սենյակ էտ պանից, լավ է, ճայելները մետան, հաներին ճարով մրով, իտ երևի էլեկտրական սարք է, թե կամպուտրեր է, թե ինչ էր չիտեմ դիկեր, երևի կարոտք է, թե պես հալել, վարել, թե դուրտես կծած է պանը, շկաֆը։ Հրդեհը պրնկվել էր ննջասենյակից, որտեղ ստանտիրուհի Լիդա Վանեսյանի տանից դուրս գալուց առաջ մոմ էր եղել վառված, բայց հուզված բնակչուհին պնդում էր, որ մոմի կրակը մինչ այդ հասցրել էր հանգցնել և դա չէր կարող հրդեհի առաջացման պատճառ դառնալ։ Դեպքի վայր ժամանելով հասել ենք աչուվայր, ականատեսենք եղել, որ երկրորդ հարգում միջանցքում արկա եղել երկու հատ փոքր պահարան, որից ըստ երևույթի հրդեհը բռնկվել է հենց այդտեղից։ Բարեբախտաբար այդ պահին տանը ոչ ոք չի եղել, տանտիրուհին հարևանի տանն է եղել, թեև ամբողջ տունը պատված էր սև ծխով, բայց բնակարանում այրվել և մոխրացել էր երկու փոքրիկ պահարանը, որը բնակիչները մի կերպ կարողացել էին դուրս բերել բնակարանից։ Ամբողջովին սևացել, մերոդել, այդ պլասմասի մուխը, այդ հրդեհի չէ, ավելի շատ առանց ծուխ այրվելու արդյունքն է։ Հրդեհի առաջացման պատճառը ճշտելու նպատակով դեպքի վայր ժամանած իրավապամարմիններն ուսումնասիրություններ էին կատարում բնակարանում։ Կան մի քանի վարկածներ, բայց պատճառը դեռ հայտնի չէ։ Չէ, պատճառը հնարավոր էլեկտրականությունից էր, որտեղ պետք է դրդարած սարքը լրի վառել, ծեփծել, ուտից էլ պատճառը սկսվել էր։ Հիմա թե որտեղ մենակ տեղը սպալնին էր, ուրիշ տեղ չէ, կուխնի, եղնի ուրիշ տեղ էր, բան կսենք գազից եմ այս, սպալնու միջ տրավ էր, բան էր այրվե, որպես էլ վարել, պես էլ հալել, էդ կերդոտ հոտ, էդ մուխ, էդ չէ, աչկաչկի չեր երևա։ Տուժած բնակչին օգնելու համար Կարին համատիրության նախագահը պատրաստ է աջակցություն ցուցաբերել։ Նա կարծում է, որ սա այն դեպքն է, երբ բնակարանն ամբողջությամբ կարիք ունի վերանորոգման։ Դե ամբողջ բնակարանը նորից վերանորոգվի, ծեպամածուկով էլ վերանորոգվի, ամբողջ գույքը պետք է լվացվի, մաքրվի, այդ աշխատատարը և գումարատար։ Ես չեմ կարող ասել, թե ինչ չափի, բայց մենք համատիրությունը կմասնակցի այդ աշխատանքներին։ Մարինե Տերբինյան, Տիգրան Կասաբյան, Օրագիծ։